Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես էլ լրիվ ուրիշ բան պետք ասեի, բայց հաշվի առնելով, թե այսօր այս պահին ինչ ատեղի ունենում փողոցում, ես ձեզ պետք ասեմ հետևյալը։ Ձեր վարած քաղաքականության արդյունքում մեր սահմանների ամբողջ երկայնքով արյուն է թափվել։ Հենց հիմա զանգեք ներքին գործերի նախարարին ու ասեք դադարեցնի ուժի կիրառումը ցուցարարների նկատմամբ։ Երևանում որևէ կաթիլ արյուն չպետք է թափվի։ Դուք կորցրել եք ձեր լեգիտիմությունը, այլևս ձեր միակ հենարանը ոստիկանական ուժն է, բերետը և ժողովրդի վրա իրականացվող ուժը։ Զանգեք ներքին գործերի նախարարին և դադարեցրեք այս բիրտ ուժը, որ իրականացվում է ժողովրդի նկատմամբ։ Ձեր ամբողջ կյանքը մարտի 1-ի մասին եք խոսել, հիմա նույնն եք ուզում իրականացրեք, դադարեցրեք սա։ Բագրատ Սրբազանը հայտարարում է, ասում է, բացեք պատնեշը, ես առաջ եմ գալիս, դուք հազարավոր զոհով ենտեղ կանգնեք, ինքը մենակ առաջ է գալիս, գնացեք խոսեք, այն տրամադրությունները, որ այսօր կա Հայաստանում, պետք է հանգուցարձվի խաղաղ ճանապարով։ Այսինքն ուզում եմ հասկանալ, կարելի է գալ ասել, բացեք դռները, ես մտնում եմ ազգային ժողով, մտնում եմ վիրահատության սենյակ, վիրահատության սենյակ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Գրիգորյան, եթե նկատեցիք, ես դալիճից դուրս եկա կարճ ժամանակով, ես զանգեցի ներքին գործերի նախարարին, ազգային անվտանգության ծառայության տնօրենին, նրանք ինձ զեկուցեցին իրադրությունը և ըստ էության պարոն Սիմոնյանը ներկայացրեց ամբիոնից ինչ է տեղի ունեցել, կարծում եմ ավելի մանրամասն իհարկե մենք կծանոթանանք իրադրությանը, բայց մեծ հաշվով դա է տեղի ունեցել և ես կարծում եմ, որ այդ գնահատականները տեղին չեն։ Չի կարելի ասել, որ թողեք մենք գնանք ազգային ժողովը շրջափակենք, չի կարելի այդպիսի բան ասել, ուղղակի շատ լավ արձագանք։ Հոկտեմբերի 2-ին ոչ մի ոստիկանական բան պատնեշ չի ճեղքվել, այո, մենք էինք իշխանությունը և օրինական հրահանգներ են տրվել և օրինական հրահանգները կատարել են։ Պարոն Ռուստամյան, դեռ մի խոսեք, Տիկին Գրիգորյան, խնդրեմ արձագանքի համար։ Այո, պարոն Ռուստամյան, իմ գործընկերը ձեզ մոտեցրեց և նկարը ցույց տվեց, այսինքն ես վստահ եմ, որ դուք տեսել եք, թե ինչպես ա մարդու թևը կտրված ընկած կողքին, կտրված ընկած, կտրված, ձերքը չեմ ուզում ցույց տալ նույնիսկ, ձերքը կտրված է մարդու, ճշտել ենք, դա ճկած ինֆորմացիա է։ Ո՞վ է ձեր բան։ Բանակարը ձեզ ցույց էինք տալիս, ինչ էինք ցույց տալիս։ Հիմա դուք ուզում եք ասել, որ ընդունելի է ձեզ համար այս ելքը, գործողությունների նման հետևանքները ձեզ համար ընդունելի էին, 2008 թվականին փառավորվում եք, երբ ցուցարարներ ոստիկանի խմում, հիմա փառավորվում եք, որ ոստիկաննա ցուցարարին ծեծում բռնի բռնության ենթարկում, դա նորմալ է ձեզ համար, բավեր են արյունը, որ թափվել է սահմանների երկայնքով, նորից եմ օրդորում, միակ բանը, որ այսօր ես կարող եմ ասել, հիմա զանգեք ու ասեք, որ դադարեցնեմ բիրուժի կիրառումը, լուսաձայնային նռնակները էլ չգիտեմ էլ ինչ պետք է անեն, ու մեկ փաստի արձանագրում, դուք լեգիտիմություն չունեք այլևս, և բոլորիս անվտանգությունից զատ դուք միայն ձեր անվտանգությունն եք նախընտրում, ամեն ինչ շատ դուք ձեր աթոռն եք սիրում, և երկրի անվտանգությունը պահելու փոխարեն միայն ձեր անվտանգության մասին եք մտածում։ Տիկին Գրիգորյան, ուրեմն հասկանալիորեն բոլոր լուսանկարները կնայվեն, կհետազոտվեն, կուսումնասիրվեն, կքննվեն, և եթե կպարզվի, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից դուրս որևէ բան է տեղի ունեցել, դրան էլ պետական ինստիտուտները կտան համապատասխան արձագանք։ Շնորհակալություն։